Գյուրջան Կասկադ, ցանկացած համեմատություն մեր օգտին է։ Շարունակում եմ խաղաղության վերակայքի հետ կապված հարցը։ Սրբազան, տեսեք, իշխանության հետ կապված գնահատականները պարզ են, բոլորը քաղաքական դուք ներկայացրել եք, շարքային քաղաքացիներն են հասկանում, թե Նիկոլ Փաշինյանի խաղաղության վերակայքը մեզ ուր է տանում, բայց հիմնադրություն քաղաքացիների, որոնք ապանագրող են, տեսնում են և հասկանում են ինչ արում, շարքումից հարաբերությունը պահանջում է հստակ օրական ռազմավարություն։ Ձեր ադեպտրանքը խաղաղության համեմատում, այսինքն քաղաքացին պետք է իմանա, երբ որ գալիս է ձեր շարժմանը աջակցելու, երբ որ շարժումը արդեն հասար իշխանապողության, դուք այլ ընտրանք ինչ եք ներկայացնում։ Մենք սահմանները հաստատել, սահմանազատումը կապեցնելու եք, այլ օրակարգ եք առաջ բերել, ո՞րն է այլ ընտրանքը, ձեր բանաձևումը ո՞րն է խաղաղություն բերելու։ Սիրելիս, մի քանի առիթներով հրապարակում ես ներկայացրել եմ այդ օրակարգը, որպես շատ հստակ եմ ներկայացրել, կետ առ կետ, կհրապարակենք էլ դա, որպեսի շատ հստակ լինի, պատկերը պարզ լինի։ Ուրեմն, մենք ենք խաղաղություն բերող, այս մարդը պատերազմ բերողն է, և պատերազմը շարունակողն է, անընդհատ և տևապես։ Եթե անարդարության հիմունքներով է, զուտ նախ տեղափոխվեմ բարոյականության դաշտ, եթե մի բանը անարդարության հիմքերով է տեղի ունենում, դա ի վերջո նորից պայթելու է։ Դուք ինչպես եք պատկերացնում, օրինակ Կիրանցի ժողովուրդը այդ առավիրքի մեջ ապրելուց, չգիտեմ քանի տարի, անպատկերացնելի է, երբ որ մխրճված քո կյանքի մեջ քո թշնամին ապրումը։ Մենք խաղաղություն բերողն ենք, իրական խաղաղություն, երկարաժամկետ, կայուն խաղաղություն բերողն ենք։ Ասում եմ ինչպես, ասում եմ, շատ դրա մասին խոսել եմ, օրինակելի օրակարգը կոչում դա։ Այսօրվա մեր ունեցած գործիքակազմը իրական բանակցություններն են, ոչ թե հարկադրանքի տակ ապրող բանակցություն չի էլ կարելի կոչել, բանակցություններն են, որոնք կետ առ կետ նշված են, պայմաններն են, որոնք մենք կոչված ենք թելադրելու այդ բանակցային սեղանի շուրջ։ Դրանցից առաջինը մեր ռազմագերիների վերադարձի պայմանը, արցախցիների իրավունքները, վերադարձի իրավունքը, որոնք նաև պաշտպանված են միջազգային հանրության կողմից։ Երրորդը, սահմանազատում, սահմանագծում անելուց առաջ հասնել նրան, որ այսպես կոչված այդ խաղաղության օրակարգը կամ խաղաղության պայմանագիրը կնքվի և նորը սկսվի մնացած գործընթացները։ Չի լինում այդպես, երբ դու երկիրը բաժան-բաժան անես, բոլոր հարկադրանքներով թելադրանքները կատարես, դրանից հետո ով է քեզ այդ խաղաղություն կնքել, ինչի համար կնքեն, ինչու, երբ որ դու գտնվում ես այլևս ամենաոչնչացած վիճակում, ինչու պիտի կնքեն, ինչու պիտի անընդհատ պանջները չշատացնեն, ինչ որ տեղի է ունենում հենց հիմա, ես վերացական բան չեմ ասում, կոնկրետ տեղի է ունենում հիմա, չէ, մի բան անում են սահմանազատում կոչված, տեղային մակարդակով ընդվորում, տեսեք, եթե գամ սահմանազատման այսպես ընդհանուր նկարագրին, դա տեղի պիտի ունենա փաթեթով, համապատասխան կոորդինատներով, սահմանագծումներով, սահմանազատումների նշումներով, համապատասխան քարտեզներով, ոչ թե մի տեղ մի բանով, մյուս տեղ մի բանով, այստեղ հարմարը, այնտեղ անհարմարը, այսպես գնանք, այնպես գնանք, կենսական նշանակություն ունեցող տարածքներ կան, ջրերի, անտառների, ճանապարհների, դրանք բոլորը ով է հաշվի առել։ Սրանք միջազգային ընդունված սկզբունքներ են, որոնց մասին նաև Թաթոյան հիմնադրամը շատ մարակրկիտ ներկայացրել է։ Այդ բոլորը բանակցվել են, ոչ, սա սահմանազատում չի, սա խնդրում եմ, մի անբանեք դա սահմանազատում, ոչ էլ սահմանագծում, սա հող, ինքը որպես գործընթաց, այս ինչ որ տեղի ունենումը, հանձնումը պետք է կասվի, այս պրոցեսը, ոչ թե գաղափարը, այս տեղի ունեցող ձևը, կերպը, գործընթացը,
Սա սահմանազատում եւ սահմանագծում չի, խնդրում եմ հանեք ձեր մտքից սա։ Սա ուղղակի զիջումներ են, միակողմանի հանձնել են։ Դուք տեսել եք որևէ ընդհանուր պատկեր, որը տավշում էլ է նույնը, Սյունիքում էլ է նույնը, Գեղարքունիքում էլ է նույնը, տեսել եք այդպիսի բան։ Չեք տեսել։ Ըստ նպատակա հարմարության որոշում եմ 1 մետր էսքում 15 սանտիմետր ենկում։ Սա միակողմանի հարկադրանքի ներքո զիջումը։ Ինչ եք ստացել դիմացը։ Ինչ ենք մենք ստացել դիմացը։ Ասում են ռիսկերի նվազեցում։ Այսինքն ոչ էլ ռիսկերի վերացում, նվազեցում, խոստանում են Բերկապերի կողմից 800 կամ 700 հեկտար հող վերադարձն։ Վերադարձրել են։ Հարց եմ տալիս, վերանշանակումը գոյություն չունի, ոչ բանակցություն, ոչ սահմանազատում ու սահմանագծում, ոչ մի բան։ Միանշանակ հարկադրանքի, պարտադրանքի, երևի շանտաժի ներքո նաև անընդհատ հանձնում։ Հիմա գամ, այդ բոլորից հետո եկել է մարդը, Ադրբեջանի նախագահ, ասում է, մինչև սահմանադրությունը չփոխեք, խաղաղության պայմանագիրը չենք ընկնի։ Մասա բանակցությունը, դուք բանակցություն եք համարում։ Դուք որ մի խնդիր ունենաք, կամ ես մարդու հետ խոսելու, կգնաս կքննարկես, չէ՞, բոլոր տվյալներն ու դետալները, ինչքան էլ վիճաբանության մեջ լինես։ Ոչ թե որ ձեզ անընդհատ կասեն, սա արագ կլինի, նա արագ կլինի։ Այդպիսի բան լինում է, չի լինում, պարզ մարդկային կենցաղի մեջ չի լինում, ուր մնաց պետությունների հարաբերությունների մեջ։ Հետևաբար մեր ասածը իրական խաղաղության մասին է, իրական սահմանազատման և սահմանագծման մասին է, իրական արժեքների մասին է։ Այդ իրականն էլ նշանակում է Հայաստանի Հանրապետության օրենքներ, նշանակում է միջազգային սկզբունքներ, նշանակում է երաշխավորների ներգրավվածություն։ Տեսեք դրա թիրախը, ԵՀԿ-ը Միսկի խումբը ասում է պետք է լուծարվի։ Ինչու պետք է լուծարվի։ Ինչ է խանգարել։ Ինչու հարց տալիս, որովհետև պետք չկա որ երաշխավորներ լինեն, որևէ գործընթաց, պետք չկա որ վկաներ լինեն, միջնորդներ լինեն։ Կարիք չկա, դա բանակցություններ չեն։ Երկու բան հստակ հիշեք, սա ոչ բանակցությունը, այլ բանակցության փոխարեն պարտադրանք, հարկադրանք, ստորացում, նվաստացում, որը իրենցը չէ, մեր բոլորինն է։ Եվ երկրորդ, գոյություն չունի սահմանազատման և սահմանագծման որևէ գործընթաց, գոյությունը պարտադրանքով հայրենիք հանձնել։ Չկա գործընթաց, որովհետև չկան բանակցություններ, չկան խոսակցություններ։ Ապօրինի ձևով պատասխանատվություն դրել են ինչ որ մի հանձնախմբի վրա։ Հսկա պետության հայրենիքի հող ես հանձնում, սկյանք ես հանձնում, ամեն ինչ հանձնում ես, ինչ որ մի հանձնախմբի ստորագրությամբ, այդտեղ ոչ կառավարություն կա, ոչ ազգային ժողով կա, ոչ մի բան չկա։ Երրորդ պարգան, խաղաղություն կոչվածը խաղաղություն չի, սրանք պատերազմ, անընդհատ պատերազմ բերող են լինելու, որովհետև անընդհատ պահանջները, եթե չեն բավարարելու, անընդհատ լինելու է պատերազմի սպառնալիքը, անընդհատ, ինքն է իր բերանով ասել, չէ, ոսկեպարում չի ասել, եթե այս չանեք, մի շապատից հետո ես չեմ երաշխավորում, որ պատերազմ չի լինի, սպառնացել է մարդկանց։ Ինքն իր բերանով է ասել դրա մասին, որ մենք պետք անընդհատ զիջենք, անընդհատ հանձնենք, որպեսի պատերազմ չլինի։ Սա ինչ անում, սա նշանակում տևական պատերազմը մեր կյանքը, տևական պատերազմ, այդ պատերազմը չի էլ ավարտվել, չի ավարտվել։ Իսկ մենք ասում ենք, որ մենք պետք է խաղաղություն բերենք, բոլոր հնարավոր տարբերակներով բերել հասցնել խաղաղության։ Այո, մեր անվտանգությունը պետք է զորացնենք։ Ինչ է այսօր մեր բանակի վիճակը։ Հարց եմ տալիս, ի՞նչ է բանակի վիճակը։ Բանակը ի՞նչ վիճակ ունի, որևէ մեկը գիտի։ Խափելով, ինչ որ բաներով, ինչպես ամեն ինչի մեջ իմիտացիաներ անելով, թող ասեն, այդ հնդկական զենք էին բերում, ինչքան են բերել հնդկական զենք, գործածվում է դա։ Թող ցույց տան։ Հիմա կասեն, դա գաղտնի է, բայց գաղտներ ինչ էիք հրապարակում, գաղտներիք ինչ էիք գլուխ գովում։ Էլ են ֆրանսական զենքի բաների, մեքենաների մասին չեմ ասում, թե ինչքան քննադատություն տեղի ունեցավ։ Ես մասնագետը չեմ, որ ասեմ դրանց մասին,
թեպետ լիքը մասնագետների լսել եմ, բայց հրապարակում լեցուն քննադատությունը եղել եւ ոչ մի արձագանք։ Ինչպես որ Ադրբեջանը լեցուն ինչ ուզես ասում է եւ ոչ մի արձագանք։ Եվ այդ մեկ ամիս հետո խաղաղություն կնքելու այդ բարբաջանքն էլ ներերություն էս բառը ասելու համար։ Դարձյալ եղել Ադրբեջանի պարտադրանքի ներքո։ Եվ երբ մենք գնացել ենք Արտակին գործերի նախարարությունը, դրա պահանջն էր. Իչեք պատասխանեք, եղբայր, ձեզ չի ասում։ Ձեզ անձնապես, ձեր ընտանիքներին ու ձեզ անձնապես չի ուղված դա։ Եթե ձեր անձնական խնդիրը լինի, հասկացանք, ոնց ուզում եք գնացեք լուծեք, բայց ձեր միջոցով ամբողջ մի ժողովրդի են վաստացնում ու անարգում։ Ձեր միջոցով, ձեր պատճառով ամբողջ մի հայրենիք ու պետությունն են նվաստացնում ու անարգում։ Պարտադրում ամեն ինչ։ Իրենք կարծում են իրենց անձերով է դա սահմանափակված, իրենց ինչ ուզում են ասեն, լավը, նորմալ կանցի կգնա, բայց ոչ, դա մեզ է վերաբերում։ Ինձ հարց չունեք։ Պարոն Բաբայանի, պարոն Դանելյան, չէ, պարոն Դանելյանին չեք կարոտել։ Ամեն։ Ահա, շնորհակալություն։ Սրբազան հայրը, ասենք Նիկոլ Փաշինյանը ոչ թե ինչի պատահական հերոս, այլ շարունակում է ժողովրդական քաղաքականությունը, որը Սյունիք կատարած ժամանակ այդ առավելս որ Տարածքների փոխանակման դեպքում չի բացառվում հարակերպի տարբերակը։ Պաշտոնը ի՞նչ է ասում։ Ասում է, որ ձեր ծերերը պատասխանատվությունը փոխարոգում։ Այո։ Ինչպես դեմոկրատիա պաշտոն։ Ես առաջին օրվանից, հա, շարունակում եք ներողություն։ Եվ նաև թեկուս մոնտաժված կադրերից երևում է, որ մասնավորապես համանուն ստուդիայի նորագիշերի հետ իրազեկման քիչ կապեց։ Գիրազեկենք։ Այո, դա էլ փայլակի հարցի մեջ էր, մենք գնալու ենք այցելությունների, հատկապես այդ գիրախային տեղերը, գնալու ենք, միանշանակ գնալու ենք, դրանից խուսափում չկա, որովհետև սա, ինչպես ասեցի, մի պարզ տեղանքի մասին չէ։ Իմիջայելոց, այն պատկերը, որ հեռախոսով ցույց էր տալիս, այդ սահմանի ինչ-որ ցանց էր դրված։ Ես երեք խնդրել եմ մերոնց ամբողջ ոսկեպարի գծով, ասելա ոսկեպարում է դրված, ոսկեպարի գծով, կիրանցի գծով տեսանյութերը ուղարկել են, նայելու թե այդպիսի բանկա թե չկա, այս պայի դրությամբ այն տեսանյութերը, նկարները, որ ուղարկել են, չկա։ Ես խնդրել եմ երկրորդ անգամ ստել ծայրի, հնարավոր բոլոր ծայրերից մեր դիրքերը, կարևորագույն դիրքերը, բարձունքները արդեն չկան։ Խնդրել եմ, որպեսզի բոլոր հնարավոր ծայրերից, բոլոր վերստին մեկ անգամ էլ ստուգեմ։ Ես ամսի 21-ին գնալու եմ Կիրանց, գնալու եմ Ոսկեպար, գնալու եմ իմ աչքով տեսնելու, արցանագրելու այդ ինչ ցանկապատեր են, որոնք մեր անվտանգությունն են ապավել, այդ ինչ ինչ ցանց, ճալարեր ու ցանցեր են, որոնք մեր անվտանգությունն են, մեր ժողովրդի անվտանգությունն են ապահովել։ Հիմա այսօրվա արցանագրածով այդ տեսանյութերով գոյություն չունեն։ Այն ինչ որ ինքը ցույց է տվել, միգուցե ինչ որ հատվածում մի կտոր դրել են, որ նկարեն, ասեն այլևս վերջ, շնորհակալություն։ Բայց դարձյալ ես կասկածում եմ, որ դա էլ է սուտ։ Կգնամ իմ աչքով տեսնելու հնարավոր բոլոր անկյունները, որոնք ես գիտեմ, հնարավոր բոլոր անկյունները տեսնելու այդ մի կտոր ցանկապատը դրվածա թե չէ։ Ուղարկել եմ փշալարերով, ինչ որ կլոր փշալարերով գետնի վրա ինչ որ տեղեր, բայց այդ նկարագրածը գոյություն չունի, ինձ ուղարկած տեսանյութերից եւ նկարներից գոյություն չունի։ Դարձյալ ասում եմ, որպեսզի մեր կապարանոց բաներ չասեմ, գնալու եմ անձնապես տեսնելու, խնդրել եմ նորից ուղարկեն, բոլոր հնարավոր ծայրերով նկարեն եւ ուղարկեն, որովհետեւ գիտեք, չէ՞, մեկ էլ մի անկյունում թաքնված միտեղ դրած կլինեն նկարվելու համար, ինչպես արել են միշտ, Սև լիճը ձեզ օրինակ, չէ՞, գնացել էին Սև լիճ, ասում էին
սև լճում կանգնած ենք, սև լճը մերնը, մինչդեր ուրիշ լիճ էր, ամե, չէ հիշում եք, այսինքն այդ ձեռագիրը արկա է, հիմա պտի գնամ նայեմ, տեսնեմ, այդ տեսանյութը, որ ցույց է, դա չի նշանակ, որ ճիշտը, լավը եւ այլ, այդ չեմ ասում, զու փաստ արձանագրելու, որ դրա մեջ էլ է խապում թե ոչ, երկրորդ, երբ առաջին անգամ եկա ինքը ոսկեպար, փակ հանդիպման, այդ օրերին եմ ես ասել, սա սուրը, խապեությունը, բերել ամբողջ պատասխանատվությունը դնել ոսկեպարի բաղանեսի կիրանցի ժողովրդի ուսերին, այդ մարդկանց պատասխանատու կարգել ես ամբողջ գործընթացի համար, մինչդեռ սա վերաբերում է ամբողջ Հայաստանի Հանրապետությանը, նույն ձեռագիրը շարունակվում է ժողովուրդ, մի զարմացեք, այդ սուտը նույնությամբ շարունակվում է, սուտ, հասկացեք, սուտ, երբ այդ անունը տալիս է, կողքը դրեք սուտ, սուտը, սուտ, էությամբ, բովանդակությամբ, ամբողջությամբ սուտը, ներկայանալն է իր սուտ, ասել եմ, չէ, հեծանիվ կշող ատլետիկ մարմինն էլ է սուտ, տեսեք, ամեն ինչը սուտը, ներկայացումն էլ է սուտ իրենց, բոլոր առումներով կեղծիկը ստի մեջ են, ինչ անելու համար, այս ընթացքում ինչ տեղի է ունեցել մեր երկրում, ինչ տեղի է ունեցել, ծայր աստիճան ողբերգությունները, ում վրա են դրել մեղքը, բոլորի, բոլորի վրա, բոլորի վրա, բացի իրենցից, կարծես ես երկրի իշխանավորները իրենք չեն, ով են բա իրենք, ում է ես ժողովրդի իր կյանքը վստահել, ում, հանցագործերի ում է վստահել, եւ այն են ինչ ձևով է վստահել, խապել քվեները գողացել են մարդկանց, որ ասում են լեգիտիմ, լեգիտիմ, լեգիտիմ լինել նշանակում է ծրագիր ասել, ծրագիր իրականացնել, այո այդ ծրագրից կարող է այս կամ այն ձևով շեղումներ լինեն, որոշակի թերացումներ լինեն, բնականաբար պետք է լինեն, մեր կյանքն էլ այդպես չէ, մարդ ընտանիքը կազմում երազանքներով, ծրագրով, հազարումի խնդիր է պատահում, բնականաբար պետք է լինեն, բայց հակառակը լրիվ գործել, մարդուն ասել դուք ու գործն արա, մենք էլ մեր գործը կանենք, եթե չէ ձեռքս կկտրեմ, ու հետո չանել դա, նշանակում է լրիվ խապել, գլխի վար շուր տալ, այնքան որ այդ պահին քվ կարողանա գողանալ, այնքան որ այդ պահին կարողանա գնալ խեղճի պես ասել խոնարհվում եմ, չգիտեմ ինչ եմ անում, սիրում եմ, ձեզնից մեկնեմ, ձեզ սպանելու եմ, այո դա է տեղի ունեցել, եւ դա է տեղի ունեցել, եւ այդ ձեռագիրը, մարդիկ նստած են այնտեղ, ասում է 30 տարի մենք վարուցանք չենք կարի, շուրնուխի բնակի չէր կարծեմ, չէ, անկեղծ ես մանրամասնությամբ չեմ էլ հետևում տեսանյութերին, այն վերնագրից եմ ասում միայն, եթե սխալվում եմ բովանդակության իմաստով կներեք, զուտ այդ ժամակային առումով չեմ կարողանում, ինչ որ տեղեկացնում են դա եմ ասում, ասում էր 30 տարի մենք վարուցանք չենք կարի, 30 տարի դիմացդ ի՞նչ է եղել, դու 30 տարի թուրք ես տեսել, 30 տարի այդ քո սահմանը զանգային հորադիզում էր, ի՞նչ հողեր է իր մշակում դիմացդ, ինչպես է իր անասնապահություն անում դիմացդ, հենց ուղակի կիսված շուրնուխ էր 30 տարի, Գորիս Կապան ճանապարհ էր, ճանապարից էր զրկված 30 տարի, ճակատեն էր շրջապատված 30 տարի, Կապանի օդակայան գլխին նստած թշնամի կար 30 տարի, գնացեք Սոտք, անցյալ օրը Սոտքում էինք, Կացայի մեջ է այդ գյուղը, Կացայի մեջ, թշնամու շրջապատված Կացայի, այսինքն շրջապակված ուղակի, 30 տարի այդպես է եղել, 30 տարի միայն Տավուշն էր Հայաստանի Հանրապետության սահմանագից ամենաշատ ու Նախիջևանի կողմը, հիմա որտեղ է, ամբողջ պետությունը սահմանը դարձել, սահման չասեմ է, սահման էլ չկա, մյուս կեղծիքն ու սուտը, 29,800 էր մեր երկրի սահմանները, հետո իջավ 29,743, չէ, նայեք, երկրի ղեկավար, Հ
հանրագիտարանից ասում է 29800, հետո երևի Կոմսոմոլսկայա պրավդան է կարդացել, կամ New York Times-ն է կարդացել, կամ եթե կարողացել է իհարկե, կամ էլ մի հատ չգիտեմ ինչ նոր ստեղծված հանրագիտարան ոտքի վրա, ասելով որ այն մեկը սխալ է ասում, 29743-ը լավ է դել քեզ, բայց 29743 կոչվածից քանի 1000 քառակուսի կիլոմետր այսօր քո վերահսկողության ներքո չի, ասա, պարզ ասա, պարոն Բագրատյան ասում էր 1000 եւ ավելի, չէ՞, որոշ այդը չգիտենք անգամ, նայեք, որոշ տվյալներով 400 քառակուսի, որոշ տվյալներով 1000 քառակուսի, որոշ տվյալներով 1200 քառակուսի, շրջակայքն էլ չեմ ասում, որ այլևս ամպիտան են դարձել, սոտքում մարդիկ ասում են, մենք չեն կարող ոչ վարուցանք անել, ոչ էլ կենթանի պահել, այսինքն ոչ միայն այդ դիրքերն են, այդ տարածքներն են գրաված, այլև ենթակա այդ հարակից տարածքները որևէ ձևով պիտանելիություն այլևս չունեն կենսունակության համար, դրանք ինչ են, վաղն էլ կարող է որոշեն այդտեղից իջնել ներքև, ասեն դե սրանք չեք օգտագործում, ինքը ասում է չեն լեռան գլխին կանգնած, ինչ պետներ էս այ այլն, հիմա մատիկ որոշեն ասեն դե լավ, մեկ այս անասնապահություն բան չեք անում, խոտարք չեք անում, սա չեք անում, այս տարածքները չեք օգտագործում, ձեզ ինչին է պետք, այդ դիրքերից էլ իջնենք ներքև, հա մի քիչ էլ այս ներքևները մնանք, կարծում եք պիտի ասեն ոչ, հիմա քանի 1000 քառակուսի կիլոմետրը փաստացի Հայաստանի Հանրապետություն, թող ասեն, որ անում, հիմա որը ստեղծվող հանրագիտարանում է այդպես, որ հերթում են գրել հայկական ժամանակում, որ հերթի տվյալներով այդպես, կամ գիշերը տանը նստած խոսակցության ժամանակ որոշել են, որ այսքանը, հասկանում եք սուտը որն է, ամենտեղ սուտ է ժողովուրդ, սուտ, միայն սուտ, եւ քանի որ մենք ասում ենք, որ սուտ են խոսում, փաստացի ցույց ենք տալիս, են իրենց կեղտոտ քարոշչա մեքենաներով փորձում են դա տեղափոխել, տրանսֆորմացնել մեզ վրա. Մենք եթե որևէ բան ասենք ու սխալ լինի, ես անձնապես չեմ համաճում ասելու ներողություն, սխալվել եմ, բացարձակ չեմ համաճում, դա առաքինությունը մարդու համար, որովհետև կարծել կսխալվես էլ ամեն ինչ էլ կլինի, երբեք չեմ համաճել եւ չեմ էլ համաճելու, բայց այս մարդիկ սուտը ստով իրեն շրջապատն են ստով մինչև ձեր ասած կետը, մարդկան խաբելու, եւ գիտեմ մեր շրջանի բնակությունը ինչպես է, կես պաշտոնյա է տեսնում հարգանքը եւ այլն, այլ կերպ է լինում դրսեւորում, երբեմն չխոսելը, իսկապես, բայց հասկանում են մարդիկ, որ ինքը խաբում է, ոտի վրա խաբում է, գնացել էր իրանց, ընդունեցին, ոչ, արամարեցին ուղակի, դարձան գնացին մարդիկ, սա է, հետևաբար այո, նա չի խուսափելու, պատասխանատվությունը այս անգամ դնելու ողջ ժողովրդի վրա, հիմա պատասխանատվություն դրել է իր խմբակիցների վրա, ամեն իմաստով սարսափեցնելով, որ դուք իմ հետ պատասխանատու եք, ոստիկաններին էլ են նույնը արել, միջայլոց ասեմ, ոստիկաններին, որ սրանք եթե եկան իշխանության, առաջինը ձեր գլուխներն են կտրելու, վստահեցնում, որ մեր օրակարգը հաշտության օրակարգը, ոչ մեկի գլուխն էլ չի կտրելու, իրենք են գլուխ կտրողներ, մարդ սպանողն էլ, թե հոգևոր իմաստով, թե նաև հնարավորության դեպքում, ֆիզիկական իմաստով, մենք նաև տեսել ենք մեր հղի կնոջ դեպքը,